Ժողովի քննիչ հանձնաժողովի անդամների թիվը սահմանելու մասին ազգային ժողովի որոշումի ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն 11 կոմ 47 դեմ 14 ձեռնպատ չկա, որոշումը ընդունվել է։ Մենք սպառեցինք մեր արտահերտ անդամների անունները հրապարակել։ Շատ լավ, ներողություն։ Տվեք, խնդրեմ, խմբի անդամների, հանձնաժողովի անդամների անունները։ Եթե չէ, ֆրակցիաները թող քննարկեն, հետո հնչես։ Հիմա կարող եք հնչեցնել։ Եթե ունեն, ես կարող եմ հնչեցնել հետեւյալը, որը որ այս պահին իմ ձեռքի տակ է, որ հանրապետական կուսակցությունը ունի 5 անդամի տեղ, ծառուկյան խմբակցությունը 3, ԵԿ խմբակցությունը 2 և հայ հեղափոխական դաշնակցությունը 1։ Խնդրեմ, եթե արդեն հայտնի են, ոչ մեկը չի ներկայացրել ինձ անուններ, աշխատանքային կարգով կներկայացնեք, շնորհակալություն։